Այսօր ես գտնվում եմ մի վայրում, որը աչք է շոյում իր չքնաղ բնությամբ, խրոխտ լեռնաշղթաներով, մեծ պատմական արժեք ներկայացնող հուշարձաններով և իհարկե հակառակորդի գնդակների հետ կռիվ մղող, պարզ, հասարակ, բայց և կամեցող ու շատ հյուրասեր բնակիչներով։ Օրինակ Տավուշ գյուղի ժողովրդին ասում են ՏՏԿ համբակ։ Համբակ։ ՏՏԿ համբակ։ ՏՏԿ համբակ։ Հա։ ՏՏԿ համբակը մտքով դեպի։ Եկեք, ժողովուրդ, եկեք։ Տելևիզոր չի դենտո։ Հա, լավ չի։ Ադելևո։ Ուֆի դինել մեր կողած տուվեք, բայն տնակ նա ինչ ասում։ Բայց ինչի բոլորդ պախակ։ Այդ տամրաներից են բախենում։ Թթվարուկ է ուզում ձեր սիրտը։ Չէ։ Ուղակի թթու։ Անաստասը, տիպիկ հայկական անուն է, այդ։ Վիվտաշի արկածները, Հինգշաբթի 21:50-ին, երկրի եթերում։